ես Վարդան Հուկասյան մարդ չեմ ճանաչում։ Ես քեզ ասեմ, ես իմ մասն առաջին մասնագիտություններից մեկը, որ ասում անասնաբուժ եմ, այ կենթանիներին սիրում եմ ես։ Բայց դա որպես կենթանի էլ չէ, ախար։ Այդ անասունը հայտնի մարդկանց անունները աղավաղում է, որ նայեն, հասկանում եք, ու հայոյում է, դո բոզի տղեն էլ ես դու, այ փչացած, կներեք, դո որ մարդկանցը կնում, իմ անվան, ինքը ասերա, որ ինքը զբաղվերա հենց բոզությամբ իր աշխատանքի տեղը, իրա բարերն եմ ասում, ես չեմ հայում, իր անունն եմ ասում, իր բռնի բոնդոր ձայնագրությունները կա, որ ինքը ով է, ժողովուրդ ջան, դուք ո՞ւմն եք նայում, մի հատ մինետն է ռոժը ռուսի ասած, խնդրում եմ, ձեր ժամանակը ծախսեք լավ բաների վրա։